Շատ կարևոր բան է, այստեղ նույնիսկ Հայաստանի հավաքականներն են գալիս մարզվելու։ Այսօր առավոտը մասնավորապես այսօր եղել է շատ հավաքական, դրանից ելնելով էլ մի քիչ գոնե մի քիչ ավելի բարձր որակի ուրեմն տրենաժորներ ա պետք որ մարդիկ գալիս են էլ կարողանան նույնիսկ բարձր որակավորման մարզիկները օգուտ քաղեն։ Այս մեր շատ սիրելի Երևանի շատ սիրելի ձորն ա, Զանգակիչն ա, որը չգիտես ինչի Բիզուգյոլ են կոչում, չնայած այստեղ շատ տարիքային մարդիկ, ես կրկնում եմ, ես այս կողմերը, այն ժամանակ մի քիչ այն կողմեր 6-7 տարեկան հասակից եմ եկել։ Առնվազն 72, առնվազն 65 տարի, 65, կարող ավելի շատ։ Ամեն օր մարզվում եք։ Չէ, վաղվանից ես սկսել եմ գնալ գալ, հետո պատերազմից հետո ես որոշ ժամանակ ստեղ չեմ ապրել։ Հետո եկել եմ ստեղ, նորից գալիս եմ ստեղ, միշտ էլ այդ շատ մարդիկ եկել են, այնպիսի ժամանակահատված չի եղել, որ մարդ էստեղ չայցելի։ Շատ են հաճախում։ Հա։ Առավոտը ժամը ամառվա ժամանակներից սկսած առավոտյան ժամը 6-ից մինչև երեկոյան ուշ ժամանակ վատ է նա, որ որոշ ոնց մեղմ ասեմ, լավ, մեկ էլ բան չանեմ, չմանգամ, սրիկաներ կան, որ գալիս են այսպես բաց, սարքած, զարգացրածը գողություն են անում, գույք են գողանում, այսպեսի բաներ ամոթ ա էլի, ամոթ ա, ստեղ շատ մարդիկ են գալիս իրենց առողջությունը պահպանելու ժամանակ անցկացնելու։ Իսկ տարածքում կամերաներ չկան։ Կա, այնտեղ մի հատ դրած կա, բայց էդ էլ քամու բանի հետևանքով մեկ շեղվում է առանցքը ու այդ մենք սովորաբար դնում ենք նենց, որ ամբողջ երկայնքով նկարանի, մի քիչ անկյունը փոխվում է, չի ցույց տալիս էլի այդ թվը։ Իսկ բարեկարգման աշխատանքներ են, հա, ոնց որ Հա, բարեկարգման, դե ստեղ բարեկարգումով մենք առանց պետության էլ ենք բան անում, հիմա ես շատ բացասական կարծիք ունեմ մեր պետության մասին, ծայր աստիճան, բայց դիմել են ինչ-որ նամակով, հիմա նրանք էլ օգնում են, հիմա ինչ-որ տեսնում եք, ըստ երևույթին այդ նամակի հետևանքներն ա, որ որոշ բարեկարգ, բայց շատ քիչ է արվում, էլի, էսի ստեղ Երևանի, ողջ Երևանի համար նշանակություն ունեցող տարածք ա, էս տրենաժոր բաները, ամոթ ա, որ Երևանը էս մակարդակի բաներ ունենա, էլի, էս վերջերս էլ այդ օգնության կարգով բերել բան են դրել, բայց օրինակ այս շատ հարկավոր տրենաժոր ա, Սմիթի կոչված, բայց միանգամից երևում էր, որ էսի աշխատող չի, որ չէ, ինչ եք բերում դնում, կամ ինչ որ բան էլ բերում եք, մի քիչ ժամանակակիցը բերեք, էլի։ Էնի ինչ որ տարբեր սպորտային դահլիճներից դուրս են գնում, բան են անում, գցելու տեղը չի կարելի սենց։